Ռոռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ընդավադիրներից, անունակներից, որտեղ 30 տարի ավել մենք բանակը թողեցինք Բարսիթով, դարձրեցինք Դուքյան։ Մեր միակ ապահովության երաշխիքը բանակն էր, հետագիտակցում էին մեր հարևանները եւ ամեն ինչ արեցին բանակը կազմակերպելու համար, բարոյալեկելու համար։ Ինչին հաջողվեց, կոռուպցիան մտավ, փաթաթվեցինք ամբողջությամբ քաղաքականության մեջ, դուք բոլորդ էլ տեղյակ եք, ընտրություններում ինչ էր կատարվում, զինվորները դեմ էին քվեարկում, աղտարկղի պես տանում, դատարկում էին, նորից բերում լսնում էին։ Իսկ ինչ վերաբերում է այս իշխանությանը, բոլորդ էլ տեղյակ եք, հենց առաջին օրն էլ ես ասել եմ, որ նետեք Աղբանոց, այո, վաղուց պետք է նետենք, Նիկոլ Փաշինյանին պետք է նետենք Սերժ Սարգսյանի անվան Աղբանոց։ Բայց այդ իշխանության օրով կա այդ արտարությունը վերականգնվեց եւ արտարությունը վերականգնվեց թե բռնաբարվեց։ Բայց ամեն դեպքում դուք ազատված եք եւ ազատության մեջ եք։ Ես ազատության համար չէի դուրս եկել, ես հայրենիքից ազատության համար էի դուրս եկել։ Հիմա իմ դրա 9.5 տարի հոդված է դրված։ Պատախազը պահանջել է 9.5 տարի, ես թքել եմ այդ ազատության վրա։ Ինչի է նման, կեսով չափ մեռած են, կեսով չափ արթուն են։ Շուշին 90%-ով թուրքերին էր։ Հենց էլ հարց եմ տալու, կարծում մեր հինավուրց մայրաքաղաքում հիմա զորավարություն է գնում։ Ես էլ հատուկ դրվակով պատասխանեցի։ Պարոն Մանուկյան, հիմա այս իշխանությունները չեն հեռանում լեգիտիմ ճանապարհով, իրենք իրենց ճանապարհին։ Չի ֆոտոք հեռացնենք։ Էլի այն մեթոդներին հնարավոր է։ Ոչ, Մանուկյան, ասում է ապստամբ։ Բռնի ուժով։ Ոչ պետք է կիրառել իշխանությունների հերացում։ Ոչ, չի պոտով, իրենք բարոյազուրկ են, իրենք էլ գիտեն, որ գողապետությունը Հայաստանում երկար չի կարող իշխել։ Հայաստանում հիմա գողապետություն, ինչ են մամի, առավոտի եկել ծախել է, պացել է, հերթական անգամ պացել է երաբլուրը։ Պարոն Մանուկյան, ով է այն անձը, որ կարող է գալ ու Հայաստանին այս ճգնաժամային վիճակից դուրս անել, երեք անձերը մեկ անձով չի կարելի, պետք է լինի այնպիսի կարույց, որպիսի ով է լինի իշխանության գլուխ, միջև վիզը բռնած լինի, ոչ թե կոշիկի տակից ազատության մեջ, այսօր մի բան ասի, վաղը հերքի, ինչին որ ականատեսենք ազգովի, ազգային իշխանություն, ազգային ականները պետք է դան հարթակ, միջև այսօր թափուր է դարձել։ Շուտով ազգայնականները, որոնք 30 տարվա կենսագրություն ունեն, չեն պղծել իրենց անցյալը, հավատարին են մնացել իրենց ժողովրդին, զենքին, անդավաճան 30 տարի ի վեր ծառայել են այս ազգին, լուծ են քաշել անկախ իրենց տարիքից, իրենց առողջական վիճակից, այն որ տարիներով ասում էին ու կանգնած են իրենց ասածի վրա, այն մտավորականները, որոնք զինվորն են իրենց մտքի, իսկ մենք այդպիսի տղաներ ունենք և ունենք այդպիսի աղջիկներ։ Որտեղ հիմա նրանք հարթակում չեն երևում։ Հարթակում Երևան շուտով։ Իս դավաճաների մասին սկզբում խոսեցիք, ի վեր քոքեր են այդ դավաճաները, ովքեր ծախեցին մեր հայրենիքը, հողանձնեցին։ Նիկոլ Փաշինյանն է գլխավոր մեղավորը։ Գլխավոր մեղավորը իհարկե նա է։ Դավաճան է։ Այո։ Ակարակ պարագայում թե բաց հայտ են բոլոր նրանք։ Ովքեր որ դավաճանը։ Դավիթ Թովյանն ասում է, հաստատ պատրաստվել անհապուն պատերազմի։ Իսկ այդ ո՞նց է, ես հասարակ մի պաշտոնացող զինվորական կարողանում եմ տարիներ առաջ, ես ասում եմ նոր պատերազմ, նոր տարածքներ, շատ հարաբերական նախադասություններ, ես պատասխանել եմ այդ մասին, ինչի համար չէին պատրաստվում, Տրոսիկ Մայկով բանակ են պահում, հա, ես հարց եմ տալիս, ասում են ելակով տրյուֆել ենք տալիս, ելակ ենք տալիս, հա, դրա համար էլ դաշտերը ներկեցին կարմիր, սրբազան տղերքի արյունով։ Պարոն Մանուկյան, եւ ներողություններ Շուշայի վերաբերյալ նախագահի հայտարարությունը, դուք էլ դպրոցում ստացած, որ նա կասկածի տակ է դնում Շուշայի հայկական լինելը։ Ես կասկածի տակ չեմ դնում, ես կասկածի տակ դնում եմ մեր վարչապետի ով լինելը։